Ալբերտ Մկրտչյանի «Հին օրերի երգը» ֆիլմում մի տեսարան կա, երբ Հայաստան մայրիկին հրավիրում են ամբիոնի մոտ խոսելու, այն Հայաստան մայրիկին, որը պատերազմի 4 տարիների ընթացքում կորցրել էր իր 7 որդիներին։ Այդ պատկառելի կինը հուզվելով, չիմանալով ինչ խոսի, սկսում է երգել. Արշալույս էր, նոր էր բացվել, աղ ձին քրտնած ներս մտավ։ Այ սիրուն ձի, դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ, որ ձորի մեջ, անմերժ թողիր իմ բալին։ Սիրելի մայրեր, կներեք մեզ, որ մենք թույլ ենք տվել, որ դուք տեսնեք ու զգաք այս խայտառակությունը։ Կներեք մեզ, կներեք մեզ, կներեք մեզ։